Milim pe mânca, mi-a camis, voci redki, voci sver redki. Piper, șate, sim Piper. Șat, șat. Dur se cap ca o pocrițe, mi-am legenda Hanek. Ce să mă tați-o? Îți tu mă, nara, Volt. Aio, Volt. Dăzeți. Forțe. Давай, veți în Elia, ah, porpes. Aio, chită mișto acum, ai? Gânați în chef. Dă-mi masă. Iertă-mă-mi, iertă-mă-mi, grică asela ինձ, grică ինձ asela, mi-a absenzi han ինձ. Ժողովրդյան, վիդեոյի սկզբում մի link իջ վատը լսվում, որովհետև ես նասոր կեքը չի սկալ էի դրե, բայց թե ոչ ինչ, վիդեոյի մեծ մասը նորմալ է լսվում, так что բարի դիտում ձեզ, ես գնացի արդեն. Հարգելիներս բարև բարգուստ իմ շարմ կանալ, մենք էլի խաղում ենք մեր սված Brawl Stars-ը և մենք այսօր մենակ չենք, այսօրի մետ Միլինա, բարևի. Բարև բոլորին. Eli Milina, ձեզ շատ է դուր գալիս Միլի հետ, երբ որ վիդեոյեմ անում, լիքը լայք եք հավաքում եւ դրա համար նայենք ով կկրի այս անգամ։ Всё, դե գնացինք։ Առաջի 10 հատ ես կբացեմ, երկրորդ 10 հատը կթողանք Միլին։ Գնացինք, էսի իմ յաշիկներն են։ Գնայինք հիմա ինչ կընկնի։ Բայց գնացինք։ Միլի ջան, ի՞նչ ես մտածում կընկնի, ի՞նչ մանուտ է չէ։ Այո, ինձ թվում է ձեզ էլ կընկնի։ Փորձենք, փորձենք։ Так, 10 гейм. Արդեն 2 հատ բացինք, չէ՞։ Կարևորը հաշվենք 1-1. Մեգա էշիկ դե այս իմ առաջի մեգա էշիկն է։ Այ, ահա 5 հատ, լավ էլի։ Так, լոր 0-0 ենք։ Մի արկյան այն քիչ կամ մնաց, так, 17։ Առաջ 21 էր, ուրեմն 3 հատ բացել եմ պլյուս միամ ոսկի։ Так, էսի 4-ն է։ 4-ն էլ բան չնկավ, 5-րդ իմ յաշիկս։ Ոչինչ, մի անգամ։ Մի անգամ կընկնի։ Эси ведь я уж, да? Опля. Так, ишка, мы нас мэк эрку, ирек, чорс, хинг, ведь я тут и нет очко норо. Ми эрку ате бацем, мы нас ате конно. Эси че... Так, мега ишик ченк бацум, медзе баценк, урха вас сарайни. О, че мя мега ишик бацем, ирек ата. Гнацинк, эси верчи мега ишик на, и мы нас ате ишик на, артен конно нен. Цавок, Ափսոս, բանում չէ, ինձ դաշ բանում չնկա, բայց հետաքրքիր նայես account-ի մեջ, նոր եմ տեսե, բան կա, Volt կա, չէ, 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 այնի ուշ account-ը, կարնեցի, լավ, գնացինք, էսի քո յաշիկներն են, դավայ, գնաց. Պեսնենք. 3, 2, 1, չէ, քո յաշիկի մեջ էլ բան չկա, ինձ տում այսի account-ից է. Ոչ մի բան չի ինքնում վաբշե։ Ահա, գնաց, կո մեգա իշկ։ Так, Միլի մեգա իշկը բացվավ։ Ոպա, 5։ Միան տուտը տար չէ, հետա կշիր կլներ։ Բայց չէ։ Так։ 7 լավ կլիներ։ Այո, 7-ն էլ ինձ թումա, տենց վատիկ թիվ չի 1, այսի քոնն էր։ Գնացինք, բայց որ շատ ճվան բանը, նայի, ընդեղ անկաշն է չծավա։ Բե մորա ֆորսար է։ Միլին պեմ ընկա, մի անգամից, ոչ ռետքի, ոչ սվերխ ռետքի, ոչ չգիտեմ, ես իմ էպիչսկի բոյեց, 5 բալ, 5-0 կրում ես էլ, արա ոնց, իշկոր ես, իշկոր ես էպոր բացում, միշտ ուրիշներին անգնում, լավ, էպիչսկի բոյեց, պեմ, ես դաժ ուրախ եմ, Դզեց, բավշե դզեց, էպիչսկի բոյց, այս բանը, այս ակաունտի մեջ էպիչսկի բոյց կի անգում չերեղ է, շատ անբախտ ակաունտ էր, բայց Միլի, ավջիշտ իմ ձերքով Միլի սունդուկով բացեցինք, պեմը, լավ գնացինք էլի յաշիկ, դուրս եկավ, կարա փոքրից է միամ լեգենդար հանենք, ինչ ես մտածում? Ինձ թվում է հնարավոր չէ. Չէ, ինչի, հնարավոր, հնարավորը, բայց իմանալով իմ բախտը. Так, լավ գնացինք, էսի քո մեգա էշիկնա, 6, թե չէ։ Այո, Միլի մեգա էշիկը 6, այսա որ պեմից բացի մի հատ մեմի ֆիկտական լեգենդար, ես ապշի կգժեմ, կջնջեմ ես, գնացինք, էլ կյանքում բատել չեմ անելու, անտատ կրվելու, ինձ մեկա ճշտնսած, կայելու եմ թե չէ, ինձ հետաքրքրի է բացել պրոստը, դաժե պորը չեմ կրում, ինձ պրինցիպի վսյո ռավնա, բայց, так, մեկը պարմումա, դավայ, Ora, sverh redki, lava gone, epic չենք, թե չէ հայտարակ էինք լում կոսկի, 20-0 կրվինք, տաք, 7 էղաշ դու, գրենք 7, 2 բալա sverh redkin, օքե, և միատ մեր ժտոն տվեց կեզ, դզեց, դզեց, միատ ստուկեմ, ահա, վիդյոն այդում ավսյո ստուկեցին, ավսյակի, ահա, իմա,
Ա, պրծավ, հա, ստեղ յաշիկները, տակ, ստեղ յաշիկները պրծավ, որոցի բան բացնեմ, չեմ թողել, յաշիկներ չկա, տակ, էսի չեն քաշում, էսի դինամայքը թող վերցնենք, հավայ թող վրա մի քիչ, անիմացիան զատո սիրուն է, տակ, 50 ոսկին վեկալում ենք, ահա, ինչքան կա ստեղ, մի 3 հատ յաշիկա, չէ, 4 հատ յաշիկա, վսյո, 2 հատ իմս, 2 հատ քոնը, տակ, էսի իմնա, դավայ, իմ յաշիկը, դավայ, չէ, նո էս փոքր աչքի ինչ պտիկներ, որ 150, տակ 150 արեք պեմ ինտա, չէ մորցիսին, սպասեք մորցիսին տանք, հիշում եմ, որ ասել էր մորցիսին տանք, տակ մորցիսին ենք տալիս, 50 ոսկին վեկալում ենք, եվ ես էլ այմս, սե բան չկավ, 150 ոսկի, եվ էսի արդեն կո աչիկը, դավայ, մի բան ասա, որ ընքնի, գնաց, ենս բաներ ասիր, որ մի անգամից կընկներիս թումա, լավ, 25, հիմա մարդիկ մտացում են, իրանց մոտ չի լսում, խոսքի դինամիկներն են պճաց է, տակ, 50 ոսկի, բո, էսի բոն թող վրագ մի քիչ, բոն, լավ, պերսանաժը կստայցի, շատ եմ սյում, տակ, ես ճիշտ սա չգիտեմ, որ բոն վապշե ես ստից անգնում, մորաց էլ ես ասեմ, շուտվանից չեմ բաց ես, վերևի պուծք սլավեն, սենց ասված, տակ, մորցիսին արեք տանք, իսկ ես հիշացնում եմ, եթե սիրում եք բատլներ, եթե սիրում եք բացումներ, ձեզ պետք է ընտամենը սխմել, տակի, լայկի, կնոպքին, որ դառնա կապուտ, տակի, կարմիր կոճակը, որ դառնա մոխրագույն և դուք բաժանորդակայք իմ կանալ և կողքի զանգակ, որ հանկարծ բաց չթողնակ սենց վիդյոներ, եթե անպայման արեք, եթե չեք կարև, վայվագայ կգտնեմ ձեզ, գիտեք ինչ կանեմ, տակ, էսի, քոննա, գնացինք, Հուխ, կոյ աշիկներ ես ավելի շատ եմ, սպասիլը բազում կան իմս, իմիցս բաները լրջ ինքնում, լավ, գնացինք մյուս ակաունտ, հույսով եմ մյուս ակաունտում գոնե նորմալ բան կգնի, իսկ մենք շարնակում ենք, ստեղել ենք բացում, տակ, առաջի 5 հատը իմնա են, հետո մնացածը արդեն մի լին են, գնացինք, էսի իմ աշիկներն ա, օրո, պոկո, ռետքի բոյց, մի մեկ բալ, ուրա, դզեց, վերջապես, Վերջապես մեկ յոտ ենք, համարյա հասա, մի քիչ մնացեսա քու անշեմ կսրեմ վապշե, տա գնացինք, գոնե պոկոն կարով, շատ ուրախ եմ պոկոին, դավայ մի հատ միլ բա էլ պիրի մոտու վապշե ուրախանամ, ես շատ եմ սիրում պոկոին, դե տենում ես, կես պոկո չնկավ, իսկ ես ես ընդե պոկոյ պրովիսյանալ եմ, իսկ պտինք ներբամոտ, տա գնացինք բայշո յաշիկ, Եսա յատ յաշտ ամբերք էլնեմ, ետե մի հատ մեր էլ պրի մոտ ավապշե, մեր էրկու բալ կլնեմ, թույն կլնեմ, դավայ դա, զատո էլ պրիոն ինձ ասիրում, միշտ ընգնումը, տակ, նկատել եմ, առաջի մեկ այշկ ես ակաունտում, գնացինք, հաջողոցն եմ, վայ քվարա, ես մեկ այշկն է վապ շատ ապսոս, հազար ապսոս, մեկ յոտ ենք, ու ինձ միջայի մի բան չինքնում, լավ, էսի արդեն կո յաշիկներան, ինձ տումա բանը սխալ եմ անում, պետք է սկզբից իրանը բացենք, հետո նոր հիմա որը բանում ընկնի, իմս բացում եմ բանը, խոդ եմ տալի, սականությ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  Դավայ, վեց ընտու, հինք, չէ, ես անգամ բաղթը ջբերեց, ես համ ուրախանում եմ, համ ոչ, դենց, էտ բան էլ, ծիպը լավա, որ ընկնի, բայց որ կեզ զանգնում, էտի վապշի, տակ, դավայ, չէ, ստեղել բան չկավ, ու էտի կատակ եմ անում, երկ կամ էլ ինձ սկալաթրում 3 հատ, 2 հատ, մի հատ եմ չէ, էսի չվարավ, ուրեմն ստեղ բան չինքնելու, իսկ մենք գնացինք, էսի, տակ ես ինչա, Volt, ահը, Volt, իսկ մենք գնացինք մյուս account, իսկ մենք շարնակում ենք, ոնց հիշում եք արդեն մենք 1-7 ենք, միլին լոր կրումա, բայց կան որ ստեղ լլիկ կյաշիքներ ունենք բացելու, ես շանս ունեմ կրելու, նայք ինչ յաշիկա մեզ պատրաստել այս սիրուն տղայնակը, շատ մերսի իրան, որոս նայք շկան ավակ է, բրալ պաս ավել շտար է, ոչ տավակ է, բայց մերսի շատ, որ բրալ պասը ինձ ատվել,
tu prostă, ce gitem, am nă tuin, tă ca inac, vor nici vapșa actăvele, vor tu să scan așa, ia și mi accountul, vezi că acum ce-mi bață. E vapșa, că acum scan, ia și ce-mi bață. Gânați-mi, mi-am cam iți broc, nu este ce-mi cașul, este schina, tak, simbolul este sunt duchici, tak, are că mi-am cam iți voltă pe calen, cu orși volt în tank, este banera. Sac. Davai, volt. Volt, da zeți, aaa, este schis butonul. Aio, volt, da zeți, vai, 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 să ia între sunt duchițele. Lagă. Tak, si bațin, oi, șa țirchem, ha, vabși. Tak, lav, aici e tot, tak, ima, herto, vari, porțenc bananec, mi-atum du, mi-atum ies, mi-atum du, senți. Scăzbiți, ari banere bațenc, balșoinere. Cam ați ainez? Aio. Da zeți. Balșoinere, scăzbiți, bațenc, sac, heto, sac, pokrene, bațenc, heto, sac, mega ișicnere, herto. Aha, aici e imna. Aici e mega ișicna, op, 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 stai ban cencav, heto, aici e conna. Este el ban cencav. Da, gândați inc, imna. Eliconna. Tak, vai cu esi, Alex, n-a ceva de tank voltin. Si l-am tot voltă uже rana. Tak, esi conner. Aio. Vso. E conner. Esi imner. Arten, carmă mira, spasi, esi arten conna. Mișt, aselem, mătkis meceli, vor. Չխառնում, տակ, էսի իմնա, օպ, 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 եթե ուսում եք սունդուկների բատլ, որ անեմ ռազմիկի հետ, բայց երկու էկրանով, անպայն լայքը դրեք, եթե ավակենք շատ լայք, տենց կանեմ սունդուկների բատլ, ավելի զակոննի, ոչ թե սենց, տակ, շտո սպասում ձեր լայքերին, և կնոպկեքին կարմիշ, որ դառնա մոխրագույն, էսի կոններ, վայ, կարլոր բան չի ինքնում, բայց ինձ թվում է, որ բանում կընկնի վսյոտքի, էսի իմնա, դավայ, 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 mi-am legend arkem ta, ce? Love killer. Davai. Ale stugen keli, esi connești, dacă le stugen keli, proste și can inci și unii. Aha, ishumen vor mius imne imne pe linii, vai tu esi și can bani ciuni. Tăzeți, șat bani ci unii. Dacă esi imner, mohi și înc moranum. Esi mius imne, dacă urane da. Da, ed eti și cura corel. Ati ași cura cu el, tia ne gândați că e simia și ne davai, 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 davai. Pe mă, aio, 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 hava sarțan, cheze la pe mânchel, ai înțele pe mânchel, să ergu pe mi videoem. Esi pe mi, esi mici video, asta îți spun, ce gândem chi, pe mi bana, esi mi fiuca, aio, mi-am camit, ha, ce, esi epic, a, esi epic, hink, hink, so. Urmând, dar rumen veți, veți iot, hasa chez, hamalia, veți iot, e mi bal ce ericum vor hava sarveng. Like ce pătrec, like ce pătrec, să-ți pe impes să înțeleg. Tak, esi shot twiner. Esi prea gzagan twiner. Esi dar, ce, screenshot ce m-am, în principi. Ai o legend tehnic, mi-am screenshot ca nu, pe na pamit, na pamit. Vai, si s-o minți când knieli? A, chest duel ca nes. Ciotki, ciotki. Inca, milin hima in snaiu ma ceres Discord, am lăsut, nu, am lăsut, m-am hosu ma ceres Discord, e ecranul snaiu ma ceres Discord. Tak, știu, inc nelea tenu, mi-am cam țin ce anknum. Եվ ինքնալ է ռեակցիա տալիս էլ, տակ էսի կոններ, գնացինք իմի աչիքը, բայց շատ դուրս եկա, որ բանում ընկավ, ինձ գոնը, գոնը ավասարվանք 6-7, արդեն ավել է տակ շկիա դարնում, արդեն գոնը սուխոյ չեմ կրվում, ես արդեն խառնեցի արդ, տակ երկու յաշիկ, մեկը քոնը, մեկի իմը սենտենց անենք, կապ չունի որն եմ բացում առաջինը, էսի իմներ, էսի քոնը, տակ, էսի քո յաշիկը, դավայ, մեկ, երկու, իրեկ, չէ, վսյո, գնացինք, ստեղ փոքր յաշիկներ չկա, ամոս Այո. Թե կարող այսի բացենք, այսի 500 բան ես սիրում բանները բացենք նոր, արեք սենց հերտով էշտանք այսի վեկալենք, և գնացինք այսի քո, դավայ այսի առաջինը քոնը բացենք այս անգամ, մեկ այսիկը քոնը նավ, դավայ վեցըմ Եսի զնաչոք էլի վեկալում ենք, էլի ոսքի, ես իշ կոն բանատոնիս, տոլիս ես բրավոլ պասը մամաջան։ Կարող ամ միան բրավոլ պասի բանանում, խարոկություն մյուս բրավոլ պաս հենց մտնի, 16 ոյց, ինչ եք մտացում, կարող ա,
եթե շատ մարդ մասնակցի, ես մեծ հայկով կենը մեծ հաճույքով կենեմ այդ հարկությունը։ Գնացինք, էսի իմներ ու պարզ բան է, բան չնկավ, էսի վոլտին ենք տալիս, ըլը որ մի հատ մի ակաունտ ունենք սուրից բացի, տակ շտո ինստում այլի բանում կնկնի, տակ էսի քոննա, քո մեգա իչկ տայ, միլի մեգա իչկա, հինք, մի ամինը տար, ոսկի, կյանքում յոտից շատ չեմ ունեցել ճիշտ ասած, մի ամուտը տար վաբշե, ըհա, էս ինչ 200 վոլտին էլի, նովի զնաչոք, սաղ վոլտ են, սաղ զնաչոքները, որա սաղ զնաչոքները վոլտ են, ահա, էսի իմն է, ճիշտ եմ, ապրակատապրը, այո, պես բարը ենք ասում և ինչը ես սիրում եմ, պրոստը հիմա գլկուս մեջ եշպան չի մտնում, տենց բարեի, բայց ապրակատապրը ասում է, տակ, արեք առանց բան է, տենց բարերի, արեք ուշ բան մտացենք, կան որ բարերը չոգնեցին, փորձեմ իմ ֆիրմնի, ինչ առաջ կիտն էր ֆիրմնի, բայց հետո ինչ արեցի, մորացել եմ ինչ արեցի, մատերը փորձել ենք, լոկեցը փորձել ենք, ա, բտով, լայկը, հիշեցի, որ անգամ 7 ընկավ լայկով բաների, բան ընկավ, եթե չեմ սխալում, սպրաուտ, կալիա միամ լայկով բացել, եթե իմա մնացել ա, իհարկե, չէ, ստեղ, ա, չէ, մի հատում ունենք, ես մեգա իչկ ես աբտով ենք բացելու, ինչ արմանի, որա, արդեն մաքսիմալ, ա, ուհո, շուտ էր, դրոն պեմին տանք, պեմը թազար, պեմը ուղա, պեմին ենք տալիս, օքե, էսի վեկալում ենք և գնացինք, էսի լայկով ենք բացում, շատ հույսում, որ ես լայկը ինձ կոգնի, ձեր լայկերն այսի, եթե քիչ եք դրել, բան չի ընկնելու, եթե շատ եք դրել լայկ, ուրեմն 6 կընկնի, տավայ, նայք իշկան եք լայկ դրել, քիչ եք դրել, թե շատ, վայքո, ցավոք մի քանի մոգի լայկ չեք դրել, իսկ դա նշանակում է, որ դուք պիտի լայկ դնեք, որ իմ բիթը լավ աշխատի, այն անգամ շատ եք դրել, 7 ընկավ, տեսակ, այս անգամ քիչ է լայկերը, չերիկեց, այ, տակի լայկերը անպայման դրեք, տակ, էսի բացում ենք, լավ, էլի ունենք, ահա, այսը քոննա, չէ, էսի ոսկի էր, սկի դրի աչկը, ստեղ էլ բան չկա, օ, չէ, էս մեգա իչկ, միամ եկա մեգա իչկ, էսի քո մեգա իչկ, միլի մեգա իչկ, բացում ենք, օ, օ, մայ, իվ, դավայ, միլի մեգա իչկ 6, մենք 6-7 ենք հիմա, բայց ես եշիքից հետո ինձ թվում է մի 26 կլնենք, չէ, մի 106 կլնենք, շատ իմանամ, հիմա ես 6-ն է բան անգնելու, դավայ, էսի արդեն թեժը, դավայ, միամ գաջետ տա, միամ գիչ կնտամ, դավայ, դավայ, գաջետ, ես ասում էի, չէ, ես ասում էի, մի բալս կտամ, գաջետ է համար, 8-ը, 6-8, բայց էլի լավա, գաջետ, մի դվեժի լապ, գոնե գաջետ, լավ, բանում ընկավ, պսի գիտեի, դսեց գիտեի, որ միատ հիմա արդյում պետք անքներ, տակ, բայց պրինցիպի գաջետ էլ է նորմալ, տակ, մորանում են, որ ոլտ արդեն վուլա, պեմին ենք տալիս, ույն ոսկին վեկալում ենք, ո, էս իմնա, դավայ, երկու ատ բիտեմ ես անգամ դնում, դավայ էլի, թե երկու անգամ իրարետա դժվարվեց տա, չէ, պետքա իրարետվա չեն էլ, սիստեմին չես պախապի, երկու անգամ իրարետվա, ով ասխում այախպեր, որ ես եմ սխում, լավ, ստեղ էլ բան չմնաց, ոն ջոգի գնացինք մյուս ակաունտ, շատ մերսի էլի այս ակաունտի խազանին, որ տվեց, վսյո դե, ստեղ ինչ է մնաց է, վսյո, ստեղ բան չի մնաց է, վսյո դե, գնացինք մյուս ակաունտ, շարմ գրիկ, շատ մերսի, որ մտվիր ինձ քո ակաունտը, արեք նայնք վայքու, կլուբ չունի, մտանք մեր թազա կլուբ, երեք եմ սարկեր, շարմ TikTok, ով որ TikTok ունի, կարակ մտնեք, հատուկ TikTokերների համար եմ սարկեր, ես կլուբը, և ես ընդեղ կամ փոքր ակաունտովս, մտեք, շարմ TikTok, ICA, ես hashtag-ով, օֆիցիալ բան, ես պրեզիդենտ եմ, շարմ դամբուլ ակաունտով, դիա, շարմ դամբուլ ակաունտով, տակ շտո մտեք, 100,000 արդեն ունենք, սպասում եմ, գնացինք բացելու, 32 հատ յաշիկ, ֆուխ, տակ, փոքր յաշիկներ սկզբից, առաջ փոքր յաշիկը իմնա, օպա, ես փոքր յաշիկը քոննա, էլի փոքր յաշիկ իմնա, էլի փոքր յաշիկ քոննա, ինձ փոքր յաշիկներ ես դժվար բանակնի, բայց շուտ ուրդ բացենք էլի, տակ, էսի իմնա, էսի քոննա, դավայ, չէ, բան չնկավ, իմը, տակ, միլի, շարմ,
Mili Sharm, так, если Sharm, ага. О, Poco, Megbal. Йот. Йот даранг, дезец. Йот ут. Համարյա հասնում ես բանը։ Համարյա հասնում ես, սենց ենք հետում, սենց առաջ ես հետում, ես էլի քեզ դագանա տանում։ Առաջ։ Քիչ-քիչ հասնում ենք ես։ Poco անկավ փոքր աշկից էտի դզականեր, փոքր աշկից ռեդկիա, որ ռեդկի անկնում։ Էսի քոնն է արդեն։ Կոսկի միամ լեգենդ դար չես փոքր աշկից։ Ես Poco-ն եմ հոսքի վրա խանում, փոքրից քեզ լեգենդ կգնի փոքրից, բաբշե կգժեմ։ Էսի իմներ, так, всё, перцав, հիմա большую ящик նաե բացենք։ Так, էսի քոնն է։ Ահա, այս իմնա, օպլյա, ստեղ այս իկոնանա, չեսք, փոքր ես մեզից վերջես բան չի ընկնում, ու պեմ ընկավ չնայց, բայց դե մեկ աշիկներից ավելի քիչ անկնում, քան ես բաշիներից, կսեր, ջոգել եք, ոո, բայց ես ումն ես, այսի, չեմ հիշում, արի բան ենք, մեկ ու կես կես, մեկ ու կես ինձ, չէ, հաստատ, գրեք կոմենտներում, էսի գրեք, եթե մի քիչ բալ չավակի, ես վիդյոն կնայեմ, մոնտաժի վաղթ կասեմ, եթե չերիքի բալ մի քիչ, так что էսի ինձ եմ գրում, բայց մենակ մատտով, էսի սվերքրետքին քանի բալա, երկու բալ, ինը գրում եմ, ինը ուտ ենք դարում, բայց ես մոնտաժի վաղթ միամ կնայեմ, դուք է կոմենտներում գրեք, եթե ես մոր ահա, ինը բալ, ինը ուտ, բայց չգիտեմ ես իմներ թե չէ, բայց դե ոչ ինչ, ես համի համ լեգենդ կես հանեմ կրես, էսի քոնը նա, ուրեմն հետ էին իմներ յանում էլի, էսի իմնա արդեն, ահա, էսի էլի քոնը նա, միշտ մորանում, պետք ասել, որ չմորանալ, ահա, էսի էլի իմնա, շուտով մեկ աչիքներ ենք բացելու, հետի բապշե կազան, էսի քոնն էր, տակ էսի իմնա, դավայ, դավայ, Եսի արեք մի քիչ սպասենք, մի քիչ կտ, այ կտով շուտով այնց կտով ջեմ բաց, չէ, չնայց ես բալշոյ է, կտիս արժանի չէ, ես բալշ, պես իսողական բալշոյ է, մեկ աչկին թորանք, որա պետք էր կտով բացել, պետք էր եսի կտով բացել, կաղոգա երկու ատը վարեշ, ոչ թե մեկը, եսի իմներ չէ? Այո. Հաստատ, էլի չեմ, սյո, հուխ, դավայ, ոո, դերի, Так, Դերիլ տվեց, ես իշկանը, մի բալ, ես իրետքի է, թե ինչ սվերխրետքի է, ա, սվերխրետքի է, որ մեն 11 բալ ունեմ արդեն, իսկ դու 8, так շտո սպասում ենք կեզ միատ միվիկ ընքնի 7 բալ հանես, ես իկոնն է, հա դե, կեզ իմանալով, եսա կասնես ու կանսնես, ես իմնը, որո, ռոզա, տզեց, 12, մեկ-մեկ կամացա պետ բացել, թե չես մեկերը վարում են, միանքամից բացում են, 12, 8, Principi, դուրս գալիս այսի քոննա։ Յո, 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 օյ, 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 յո, յո, սպասեքլ, ստոպ, ստեղ ապասնիա, որովհետև ինչ զրտուզիբի սես ինչ ենք, ինձ ընկավ, մի երկու երկան կամ, հետի նշանակում է, որ ես մեկը միամ լեգենդ պտինք, դավայ, ոհհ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  Bravo Stars, так, 5 բալ քեզ են գրում, 13 ես դարում, տեսար ես որ ասում է անցար, մի բալ անցար, 12-13 եմ, 12-13 ենք, հուխ, պայպեր, միլի սիրած պայպեր ընկավ, միլին, դաժ ուրախ եմ, որ ենց պայպեր ընկավ, բայց որ մի սենձիոտ բանում ենք ներքոսքի, լեոնոտ ենց, վապշե թույնք ենց, բայց էլի լավա, էսի մեծ յաշիկեր չէ, մեծ յաշիկից ընկավ սպայպեր էտ վապշե թույնա, ես որ ասում էի զրտուզի բիլինց ատալ ես պայպեր ես, դզեց, տակ, մեկ այշիկը, հիմա սկզբից էսի իմ մեկ այշիկնա, ես մեկը այկ կտով բացենք, թե չէ առանց կիտ բացեցինք Poco-ն կավ, պետք էր կտով բացեր կարող ուշ բան տար, իսկ հիմա, Հայքիտա, տա գնացինք, 4, իրեք շատ է շտսած գրում են կոմենտներում, ծիպը, կտով եմ բացել բանում հանդել եմ, ես հավատում եմ այդ կոմենտներում, դուք է փորձեք, տենց չելենջ անենք, ընկերների տե ասեք, ծիպը կտով բացեք, շարմ ասելա, շատ թույն բանա, անպայն լայքերը Դուրջ եմ ասում, երտվում եմ, գրիգը ասելա ինձ, ինձ ես սկրինշոտը կթողամ, բայտ է, գրիգը ինձ ասելա, միավ սենձի հան ինձ,
ինձ ասել է անձամբ Instagram-ով գրել է, սենց ինձ ան, ես մտել եմ իր account, հիմա բատել եմ անում, վիդյո եմ անում ձեր համար, վիդյոն հետում է, և, չգիտեմ, ապշե արդեն թկած բատելին, պրինսպի կարեմ չգրեմ, նու արդեն կարել եմ, պարձմանը, 22-13 ենք դարնում, և ես 9 բալով շատ եմ, 10 բալ ենք լեգենդարի համար տալիս ինձ, և պրոստը սենձի հենց ես լեգենդար կինը ես ուզում էի հանա ես ակաունտին, որտև ես ակաունտի տերը շատ էր ուզում սենձի, և հինք գրեց էլի, սով կա հետը կարողանաս միատ սենձի հանես, շատ գոյով շնորակալ կլեմ, և ստեղ սենձին սենց ելնում, ասում է բարև ձեզ, ես քնած եմ ստեղ, մի քիչ մնամ ստեղ, ինչ կլինի, որ էսի քիտ էր, էսի քտով էի բացել, չէ՞ թե, հա, էսի քտով էի բացել, ոյ մամա ջան, ես բայց ինչ ուրախ եմ, տրի վատնում է, համ էն լեգենդերը ինչ որ պետք է, համ քտով եմ բացել, համ էլ էկ, յումա, սենձի, լեգենդար կմ, ստեղ էլ կոմենտներ չեմ կարում ասել, պրոստ ես ուրախ եմ շատ, և, էդ պրոստը ոնց, եսի կարելի է միամսկ շոտ անել ասենց, Ես կամենտարև, այո, այ, այդ պետք ասեի, բայց էլի ունենք աշիքներ, և պրիչով մեկ աշիքներ, և հիմա միլի էրտնավոր, իրան է բանանքնի, ես ապշը կգժվեմ, ես վիդյոն չգիտեմ, կգծեմ իմ հիմնական ռուսական ալիք, որտեղ 22 ազրբաժանորդ ունեմ, որ ռուսներն են տեսնեն, չգիտեմ, ազուրջկա կենեմ, այ, լավ, թույնա, լավ, էսի արդեն կատակերմ, գնացինք, 5, էսի քոններ, դե պարզեր, բայց, որա ոնց էլի, սենձի, բայց ոնց էլի, չեմ ասկում, հետ կիտ իշկոր բան ունի, միատ աղորա ունի, ատմասվերա, չի գիտեմ, վիզիկա շատ լավ, ու վեց էլի իմներ, ու էլի վեց, այսի գաջետը աչկիս, արեք, այսի արակ բացենք և չնայիմ, ես աչկես պակել եմ, միլի, աչկես պակել եմ, ես կասեմ, Ընկավ, ահը, աս, բանը, մոտավոր ասա էլի, առաջի տարը ինչա? Դը. Դը? Դերիու? Ա, ջեքի, այսի քոններ, թե իմ, այսի իմներ, հայ, շեցի. Այտակ, 24, հա, երկու բալ այս սերխրետքին, 24-13, բայց շատ վատ էղ, են ռիկոն կեզի պետքա կրի, թե չէ շատ խայտարակավարի կրում եմ, 24-13. Բայց սկիզբը լավն էր քոնը, սկիզբը լավ էր ետում, հետո ես լեգենդար կենսաղ պճացեց քո պլանները, բայց դե զատո ինչ լավ վիդյա ստացավ, էսի քոնը, էսի քոնն արը արդեն, տակ էսի 5, չգիտեմ, ես ակաունտը շատ դուրս եկավ, ես ակաունտը շատ լավ բուստ արեց, գրիկին էլի կասեմ, որ ակաունտա ինձ, էսի քոնն արդե, արդեն վերջի Եաշիկն է այս վիդյոյում, այս շատ լավ վերկար վիդյո ստացվավ, թույն վիդյո ստացվավ ինձ թումա, և եթե ուզում եք ավելի շատ սենց բացումներ, միլի հետ կամ ոչ միլի հետ, պրոստը բացումներ, պրոստը բատլներ, առանց բատլ, երկու էքրան, եսիմ, գրեք կոմենտիրում, լայքը դրեք, ընկերներիդ կանչեք, բաժանորդը կրվեք, զանգակը սկմեք, գնացինք, եսի վերջի Եաշիկն է միլի, և 5, ցավոք 5, բայց թե կարևորը մենք վսյոտկի լեգենդարկը հանինք այս բացումին, շուտվանի չէի բացե, լեգենդարկը Ու են է բատելի վաղթ, են է բատելի վաղթ, լեգենդար կա, եսի արդեն եկրոշտ բատելն է, ելվ եկրոշտ բատելի վաղթ էլ, արդեն սենցի, ու լեգենդար կանկավ, առաջի բատելում, որ խաղցել է ռազմիքի էտ, ընկավ որըն, եթե չեք տեսել, այդ վիդյոն անպայում նայ առաջի բատելը, եթե ուզում եք ավելի շատ բատելներ, լայքը դրեք, եթե ուզում եք հենց միլի հետ վիդյոներ, գրեք կոմենտերում վրիմանա, իսկ ձեր հետ ով էր, միլի, և շարմըն, նայք, Պրոստ էսի դնենք, սենց սիրուն և պրսնենք, հիմա նայք, ստեղ վիդյոն էր դուս եկավ, մի 20 վարկյան, անպայում մտեք կամ առաջի վիդյոն, կամ եկրոշտը, ստեղ կան վիդյոն միլի հետ, ստեղ կա բատլ, որ ուզում եք մտեք, կամ են, որով ավելի շատ սիրում եք, տակ շտո մտեք, անպայման նայեք իմ վիդյոները, ձեր հետ հովանեսներ, դեր կտեսնենք. Կտեսնենք.